Հայաստանի ամբողջ տարածքում ձերբակալությունների և խուզարկությունների լայնամասշտաբ ալիք է։ Ընդդիմությունը և իրավապաշտպանները սա որակում են ապօրինի և իրավապահների տեռոր։ Սա տեղի է ունենում, երբ Փաշինյանը Թուրքիայում է։ Ստամբուլի օդակայանում Փաշինյանին տեղափոխող օդանավի վայրեջքի պահին Հայաստանում պաշտպանության նախարարությունը հայտնեց՝ ադրբեջանցիները Սյունիքում կրակել են, խոցել են բնակելի տուն։ Ինչ է իրականում կատարվում Փաշինյանի և Էրդողանի միջև Հայակերտ Դոլմաբահչե պալատում, երբ երկուսին էլ պետք է պայմանավորվածությունը։ Էրդողանին պանթյուրքիստական հայակործան ծրագրի համար, Փաշինյանին, ինչպես հենց ինքը Արարատ Միրզոյանն է նշել, 2026-ի ընտրություններում իշխանությունը պահելու համար։ Թուրքիա մեկնելուց առաջ եկեղեցու դեմ արշավին դիմադրող Սամվել Կարապետյանին առաջադրված մեղադրանքը և կալանքը իրավապաշտպանների խորհուրդը որակում է որպես քրեական օրենսգրքի և քրեական իրավունքի հետ որևէ առնչություն չունեցող։ Իրան, Միացյալ Նահանգներ, Իսրայել էսկալացիայի հետևանքները Հարավային Կովկասում։ Ռուսաստանի նախագահի հայտարարությունը արաբական մեդիայի ուշադրության կենտրոնում է և աշխարհը շունչը պահած սպասում է գլխավոր հարցի պատասխանին։ Միացյալ Նահանգները ուղիղ կներքաշվի Իրանի դեմ պատերազմին։ Այս ամենը մանրամասն և ավելին այսօր երեկոյան 9-ին Alpha News-ի լրատվական ուղիղ եթերում աշխատելու ենք 3 խմբագրություններով։ Միացեք։